հետաքրքիր մտքեր հնչեցին, որոնցից իհարկե չհամաձայնել հնարավոր չէ, բայց ես ուզենամ նաև փորձել ներկայացնել իմ տեսակետը, թե ինչու եղավ այսպես. Թե ինչու եղավ հեղափոխություն, ուզեք անվանեք հեղափոխություն, ուզեք անվանեք իշխանափոխություն, ուզեք անվանեք հեղաշրջում, ինձ համար դրանից ոչինչ չի փոխում, ինձ համար շատ ավելի էական է, թե դրանից հետո ինչպիսի փոխություններ տեղի ունեցան, ինչպիսին է այսօր մեր քաղաքական իրավիճակը իմ գնահատմամբ և ինչպիսի ելքեմ տեսնում. Որպեսզի կարողանանք ճիշտ վերլուծել ինչ տեղի ունեցավ և ինչպիսին է իրավիճակը, պետք է մի փոքր մի կողմ դնել դիրքավորումը, այսինքն դուրս գալ խրամատից և փորձել ավելի ռեալ գնահատականներ հնչեցնել. Այն, որ փոփոխությունները սպասված էին Հայաստանի Հանրապետությունում, որևէ մեկը կարծում եմ չի երկի, որովհետև պատճառները բազմաթիվ էին, կենցաղային վերնախավից սկսած, այդ էլիտա կոչված կենցաղային այդ իրավիճակներից սկսված, մինչև բազմաթիվ խնդիրներ, այսինքն փոփոխությունների կարիքը կար, բայց հեղափոխությունը ինքնին դա փոփոխությունը չէր. Հեղափոխությունը կամ իշխանափոխությունը, հա, այդ տերմիններին ես այս պահին այդքան նշանակություն չեմ տալիս, դա հնարավորություններ կատարելու փոփոխություններ։ Ինչ փոփոխություններ պետք է արվեին։ Երեք հիմնական ուղղությամբ, հա, առաջինը՝ ստեղծել հասարակության մեջ հանդուրժողականության համերաշխության մթնոլորտ, երկրորդը՝ գնալ հստակ ռեֆորմների ծրագրերով և ունենալ թիմ, որը կաներ այդ ռեֆորմները։ Ինչ ունենք մենք այսօր, մենք ունենք այս երեք կարևոր բաղադրիչների տապալում, ընդ որում յուրաքանչյուր բաղադրիչի տապալումը բերում է մյուս բաղադրիչի ավելի ուժեղ տապալման, այսինքն այսպես շղթայական տապալման պրոցեսով գնում է։ Հեղափոխությունից հետո փոխվեցին հենց կարգախոսերը, առաջին կարգախոսերը, Սիրոն Ամերաշխության կարգախոսերը փոխվեցին, փոխվեց քաղաքական բանավեճի կուլտուրան և ներմուծվեց այդ գավառամտությունը, տգետ հայհոյանքները և հասարակությունը երկու մասի բաժանելու կուլտուրա ձևավորվեց։ Սրան զուգահեռ չարվեցին կարևոր քայլեր, որոնք պետք է արվեին հենց ռեֆորմների ուղղությամբ, որովհետև Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր ոլորտները իրապես ռեֆորմների կարիք ունեն. Կրթական համակարգ, դատաիրավական համակարգ, տնտեսական համակարգ, ոլորտ ձայն շատ լավ գիտեք, որ ցանկացած ոլորտ անհրաժեշտ է շատ արագ ռեֆորմացիայի ենթարկել, բայց ինչ տեղի ունեցավ, չմշակվեցին նույնիսկ ռեֆորմների տեսլականներ, չկան որևէ ռեֆորմներին վերաբերող փաստաթղթեր, կլինի հայեցակարգ, կլինի ռազմավարություն, որի շրջանակներում հնարավոր կլիներ կատարել փոփոխությունները։ Իսկ եթե չկան փոփոխություն, եթե չկան տեսլական, եթե չկա ծրագիր, ինչ է մնում անել։ Մնում է մարդ դնել, մարդ հանել, այսօր մեկին նշանակել, մյուսին ազատել, հասարակության անընդհատ զբաղեցնել այդ խնդիրներով, սկսել դատավարության, հետապնդումների, այսպես երկարատև փուլեր, հա մեկին բռնենք, հետո բաց թողենք, հետո կբերի գումարը կվճարի, իրեն կթողնենք, մեկ ուրիշին կբռնենք, այսինքն հասարակությանը անընդհատ այսպիսի խնդիրներով զբաղեցնելու պրոցես է սկսել։ Եվ երրորդը, երբ չկան ռեֆորմներ, հասկանալի է, եթե նույնիսկ լինեին ռեֆորմներ, ովքեր էին այդ ռեֆորմների իրականացնողները, ո՞ն էր այն թիմը, ո՞ն էր ով էր լինելու ռեֆորմի հեղինակը, վերջին հաշվով ցանկացած ռեֆորմ, ցանկացած գաղափար հեղինակ է ունենում։ Մենք այսօր ունենք այս երեք պրոցեսների տապալում և առայժմ շարունակում է այս տապալման գործընթացը։ Դրա զուգահեռ կարելի է նշել, որ մեզ մոտ ներքին փոփոխ այսօրվա ներքաղաքական վիճակում շատ մեծ ազդեցություն ունեն նաև ինչ-որ արտաքին շահ կամ արտաքին ուժեր, որոնք որ էլի հասկանալի է, որովհետև երբ իշխանությունը չունի իր ծրագրած մոդելը, չունի իր այսպես ուղղությունը, որով պետք է շարժվի, ապա այս պահին ակտիվանում են ուժեր, որոնք փորձում են իշխանություններին հրամցնել իրենց ծրագրերը։ Երբեմն նույնիսկ իշխանությունները դրանք չեն նկատում, դա չեն նկատում նաև ժողովրդներն ու հասարակությունները, բայց անուղակիորեն այսպիսի ուրեմն հրամցնելու պրոցեսը գնում է։ Եվ արդյունքում մենք ունենում ենք և արդեն ունենք բավականին վտանգավոր գաղափարների ներմուծում, անցումային արդարադատություն,
վեթինգ եւ կուլակատհապություն, որոնք որ փորձում են այլ իրավական ձևակերպումներ տրվել, այսինքն առանց բանի դատարանի վճռի գույքի բռնականցում եւ այլն, այսինքն գաղափարներ են, որոնք որ ներմուծել են եւ որոնք ամենևին հայկական մոդելի ռեֆորմների հետ կապ չունեն։ Ես չեմ առավասնի անցման արդարադրության վեթինգի վտանգավորությունը, որովհետեւ որքանով հաստատա 3-րդ հատվածում սա ավելի մանրամասն կքննարկի, բայց դա նշանակում է, որ իրական ռեֆորմները թողնելով մի կողմ, մենք գնում ենք բավականի վտանգավոր երևույթների հետևից, ընդ որում առանց հաշվարկելու, թե սա ինչպիսի հետևանքներ կունենա, եւ եթե ունեցավ բացասական հետևանքներ, ապա ինչպես են կարողանալու կանխել այդպիսի հետևանքները։ Մյուս կարևոր խնդիրը, որի մասին ուզում էի անպայման նշել, դա այն է, որ իշխանությունները հակվել են, մեկուսացել են, մեր հանրապետությանը դա կարծես շատ հաճախ բնորոշ է լինում, հա, ամեն նոր ուժ գալով իշխանությանը, հետո մեկուսանում է, հակվում է իր սենյակներում եւ ինչը բնականաբար վերում է բանավեճի եւ նոր ծրագրերի առաջադրման անհնարինության։ Այսօրվա իշխանությունները եւ գոնե վերջին համագումարը դա ապացուցեց, փակվել է սենյակներում, նրանք հանրահավաքներից ու ելույթներից անցում կատարեցին կառավարական սենյակներ եւ դահլիճներ եւ վերջ, փակվեցին այդտեղ, մնացին իրենց նորից այդ միտինգային ելույթները եւ բնականաբար սոցցանցային շփումները, այլ ելույթները, ես ոչ ավելի չասեմ, որովհետեւ դրանք ծրագրեր չեն, դրանք խնդիրների լուծումներ չեն։ Ինչ լուծում եմ տեսնում եւ ընդհանրապես մեր այդ ֆրանկային նախագծեր խումբը գտնում է, որ այս պարագայում լուծման հիմնական միջոցը կարող է լինել նոր դերերի ստեղծումը։ Նախապես առաջ ընկնելով ասեմ, որ խոսքը ամենևին հնի վերադարձի մասին չէ։ Խոսքը նորի կամ նորից է նորի բևեռի մասին է, որոնք որ կառաջադրեն այլ